Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 8-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են եւ էկրանին եւ մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել եւ ձեր արևային եւ լուսնային եւ աստինդենտի նշանով։ Նաեւ կարող եք բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել լայք։ Բոլոր նշանները պետք է զուգշինեն ցույց տակելուց, ընկնելուց եւ վնասվածքից։ Խոյեր, այսօր զուգշացեք հոգտարեք ձեր առողջության մասին մեծ ընկնելու հավանականությունը, որը կարող է հանգեցնել լուրջ կապտուկների վերքերի եւ կոտրվածքների։ Նշանակեք աթամնաբուժի այցելություն։ Դա կօգնի խուսափել աթամնաբուժական հետագա լուրջ խնդիրներից։ Տեղամարտկանց համար։ Այսօր խոյերին կարող են սпасել դահաճանական կանգաններ։ Բառացիորեն ամեն քայլափողի։ Եղեք զգույշ եւ ուշադիր։ Կարող են լինել վնասվածքներ։ Նաեւ մի կորցրեք զգոնությունը փաստաթղթերի հետ կապված։ Նաեւ աշխատելուս եւ բանակցությունների ընթացքում։ Կանանց համար։ Փորձեք հեշտությամբ տանել այսօրվա բոլոր փորձությունները եւ խնդիրները։ Փորձեք կոռեկտ լինել գործին գեների հետ, ավելի զգույշ ընտրեք ձեր խոսքերը։ Դա կօգնի խուսափել կոնֆլիկտներից ու տար아ձայնություններից։ Անձնական կյանք։ Օրեշատ բայինը ապաստ է գնումների համար։ Մտածեք ձեր տեսքը փոխելու մասին, կարող եք նոր կոշիկներ կամ հագուստ գնել։ Շողապատողները կգնահատեն ձեր նոր տեսքը։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ հարաբերությունների համար։ Գուցե այն կվերածվի ավելին։ Ֆինանսներ։ Այսօր պետք է զերը պահ մնանք երկար ուղևորություններից եւ ճամփորդություններից, այլապես վտանգում է գերածուցիչ խնդիրներ եւ լուրջ ֆինանսական կորուստներ, որոնցից ձեր բյուջեն կտուժի։ Իսկ հաջորդ ամսվա ծախսում առանց բարդ քեր կտակելու չկავանա ոթքի կանգնել։ Ընտրեք ձեզ հաճելի պատճառով աշխատանք, իսկ ազատ ժամանակը դրամադրեք ձեր սիրելի զբաղմունքին։ Ձեզ համար այսօր կարևոր ժամի եւ գույն չկա։ Ցուլեր, այսօր կարգի բերեք ձեր տունը աշխատավայրը, բիզնեսում եւ նույնիսկ սեփական գրքում։ Գնացեք ռոմանտիկ ժամադրության, այցելեք թանգարան կամ թատրոն։ Ցանկության դեպքում կարող եք ջրային ծրացդորաներ անել։ Ձգամարտկանց համար պետք է ամեն ինչին խոհեմ մոտենալ ու ավելի հագիստ արձագանքել այն ամենին, ինչ կատարվում է ձեր շուրջը։ Փորձեք շրջապատել ձեզ մարտկանցով, որոնք օգնեն ձեզ հագստանալ եւ խելքի գալ։ Այսօր ավելի լավ է միայնակ չմնալ։ Ձեզ համար հաջողಲಿ ընկերություն գտեք եւ ակտիվ ժամանակ անցկացրեք։ Կանանց համար ցուլերն այսօր շատ ռազմատենչ են, երբեմն ագրեսիվ։ Ձեր տրամադրության պատճառով կարող եք վիրավորել մեկ այլ անձի, ինչը կհանգեցնի կոնֆլիկտի։ Այսօր հրաժարվեք ռոմանտիկ հանդիպումներից, կարող եք շատ բան ասել, իսկ դա կհանգեցնի վեճի։ Մի հաճախեք աղմկոտ երեկույթների, ավելի լավ է այս երեկոն անցկացրեք մենակ։ Ինքներդ ձեզ հետ և մի բաժակ թեյ խմել ձեր սիրելի ֆիլմը դիտելիս։ Անձնական կյանք։ Փորձեք զսպացություն և խոհեմություն ցուցաբերել։ Անձնական կյանքում ամեն ինչ լավը։ Ժամադրությունները հաջող կանցնեն։ Եթե նույնիսկ ճափից դուրս էմոցիոնալ եք, ձեր զուգընկերը դա նորմալ կընկալի։ Բարձապես կոնֆլիկտի մի հրահරեք, քանի որ կարող եք ամեն ինչ փչացնել։ Ֆինանսներ։ Ցոլերի համար բարենպաստ օր է բիզնեսում եւ ֆինանսական ոլորտում։ Փոքր շահույթ կստանաք։ Այսօր լավ նորություններ կստանաք ձեր սիրելիների մասին։ Օրը շատ բարենպաստ է նաեւ ընտանեկան հարաբերությունների բարելավման համար։ Եվ մի հրաժարվեք ուրիշներին օգնելուց, այսօր դա ճոփազանց անհրաժեշտ է։ Ձեր կարևոր ժամերն են 15:30-ից մինչև 17:00, իսկ գույն այսօր ճուն է։ Եկորյակներ, այսօր շատ հաճելի խոսքեր ու հաճախ խոսություններ կլսեք, ինչպես նաև հանդիպումներ կունենanak լավ մարզկանց հետ։ Ձեր կտարած բոլոր գնումները ձեր ուրախություն կպարքևեն, իսկ աշխատավայրում ձեր աշխատանքը ցանկալի արդյունքների կհասցնենք։ Այսօր կարող են հայտնվել հին ənկեները, ում հանդիպելով կկարողանան լավ հանգստանալ եւ զվարճանալ։ Տղամարդկանց համար այսօր աշխատանքի համար հիանալի օր է։ Դուք շատ էներգիա կունենաք, պատրաստեք քայլեր ձեռնարկել։ Ցանկություն ունենակ որ ձեզ չդիպչեն մենակ-մենակ եւ չմիջամտեն ձեզ, որբիսի ինքնուրույն որոշումներ կայացնեք։ Կանանց համար այս պահին ձեր գլխում ճոփազան շատ խնդիրներ կան, որոնց ժամանակ ունեք հաղթահարելու։ Դուք պետք է համոզակ լինեք եւ հրաժարվեք այն ամենից, ինչ ձեզ համար այժմ անհնարին կամ ճնշող է թվում։ Փնտրեք աջակցություն ձեր ընտանիքից, ընկերներից կամ սիրելիներից, եւ այդ դեպքում հաջողության հասնելու ձեր հավանականությունները նաեւ հնարավորությունները կավելանան։ Անձնական կյանք Ձեր հարաբերությունները նամրապնդելու հնարավորություն կունենanak։ Ձեր սիրելին ձեր ուշադրության կարիքն ունի։ Ստեղծեք սիրո եւ հոգատարությամ մթնոլորտ, եւ դրա դիմաց դուք կստանաք շատ warmույզեր եւ բավարարվածություն։ Ֆինանսներ։ Դուք կարող եք շահել վիճակախաղում կամ վերադարձնել ձեր հին բορտը։ Տրավմադրությունը հիանալի կլինի եւ ձեզ կvocational են նոր սխրանքներ իրականացնելու համար։ Հետևեք ձեր ցանկություններին եւ ամույն ինչ կստացվի։ Ձեր կարեվոր ժամը որից որ պետք է հուսափեք 15-ից մինչև 16:00-ն։ Հուսափեք որևէ գործեր անելու այդ ժամերին։ Իսկ գույնը կարմիրն է։ Խեցգետին։ Հնարավոր է կոնֆլիկտային իրավիճակներ, որոնք չեն ավարտվի այնպես, ինչպես կցանկանaik։ Հումորի զգացումը կողնի դես հաղթահարել այս կոնֆլիկտը։ Այսօր հնարավոր է հետաքրքիր առաջարկ ստանալ Ձեր գործընկերներից, որի արդյունքը կախված կլինի Ձեզանից։ Բաց մի թողեք Ձեր հնարավորությունը տղամարդկանց համար այսօր ֆինանսական գործարքներ մի կատարեք սա կարող է մեծ կորուստների հանգեցնել աշխատանքի ժամանակ աշխատել գառավելագույն ուշադրություն դարձնել որཔսի բաց չթողնել կարևոր տեղեկությունը հաշապեկ բանկերից ու քննարկումներից դա կարող է ազդել ձեր պլանների վրա եւ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը այն կարող է վատթարանալ կանանց համար անբարենպաստ օրերի ճամփորդությունների համար Ավելի լավ է զբաղվել ձեր հոբիներով, ստեղծագործական գործունեությամբ կամ օրը նվիրեք տնային գործերին եւ ընտանիքին։ Ուշադրություն դարձրեք ձեր երազանքներին, այսօր դրանք կարող են իրականանալ։ Անձնական կյանք։ Վերջերս շատ եք հոգնալ աշխատանքի մեծ ծավալի պատճառով։ Այժմ կարող եք քੁੱլ դալ, ձեզ հանգստանալ, լիցքավորվել էներգիայով են եւ դրական էմոցիաներով։ Անձնական հարաբերություններում հնարավոր են կոնֆլիկտային իրավիճակներ աշխատել լինել համբերատար եւ չսրել կոնֆլիկտը վերցրեք նախաձեռնությունը ձեզ վրա եւ եղեք առաջինը ով կհաշտվի ձեր զուգընկերը կգնահատի դա ֆինանսներ մեծ եկամուտ տանալու եւ ձեր ֆինանսական վիճակի զգալի բարելավման հնարավորությունը մեծ է ձեզ հաջողություն կսпасեն նաեւ ֆինանսական գործարքներ կատարելիս parzapas աշխատեք չխաղալ ճակատագրի հետ դա կարող է վատ ավարտ ունենալ Ձեզ կարևոր ժամերն են 11-ից 15-ից ոչ թե 13-ից 15-ը։ Իսկ գույնը կաթնային կանաչ։ Արյուններ, այսօր ամենանպաստավոր օրը չէ ձեզ համար։ Անհնար է կանխատեսել թե ինչ արդյունքի կհանգեսնեն ձեր բոլոր գործողություններն ու ձեր նարկումները։ Մի՛ տանznեք նոր գործեր։ Ժամանակ հատկացրեք ինքներդ ձեզ։ Աշխատեք հանգստանալ եւ խուսափել ստրեսային իրավիճակներից։ Ծղամարտքանց համար։ Այսօր աշխատրության կենտրոնում կլինեմ։ Ցակ օգնի ձեզ նոր ճանաչություններ հաստատել, որոնք հետագայում կարող են ազդել ձեր կարիերայի աճի վրա։ Ձեզան սпасերի ճանապարհություն է սпасվում, որը շատ լավ կավարտվի ձեզ համար։ Կանանց համար այսօր ստեղծագործական էներգիայով լցված կլինեք։ <li>Նոր գաղափարներով եւ պատրաստեք դրանք կյանքի կոչել։ Ձեր հեղինակությունը բարձր է, օգտվեք դրանից ձեր հետաքրքրությունները զարգացնելու համար որը բարենպաստ է առուցի համար հասարակական գործերում գովազդում ԶԼՄ-ներում ինքնադերևսավորվելու համար շրջապատողները հիացած են ձեզանով օգտվեք դրանից անznական կյանք փորձեք անընդհատ չգցել ձեր ինքնագնահատականը եւ մի հարցակննեք ձեր զուգընկերոջը ձեր զուգընկերը կարող է բացասաբար դիտարկել դա եւ կասկածել կաս ձեզ ավելի լավ է շեղեք ձեզ սպորտով կամ ձեր հոբիներով ֆինանսներ Այսօր շատ դժվարու օր է սպասվում։ Ինչ որ մեկին ձեր գործողությունների եւ որոշումների ճշտության մեջ համոզելու համար փորձեք ավելի հանդիսին լինել եւ զգացմունքներ չցույցաբերել։ Պարզապես հավաքեք անհրաժեշտ ապացույցները եւ նրանք գլսեն ձեզ։ Հնարավոր են ֆինանսական դժվարություններ։ Պլանավորեք ձեր բյուջեն մոտ ապագայում, հաշվի առնելով ծախսերը։ Այնուհետ կկարողանաք դիմանալ ոչ էլ հաջորդ եկամուտը ստանալու։ Ձեր կարևոր ժամն է 17:45-ից մինչև 18:30-ը։ Իսկ գույնը վառ նարնջագույնն է։ Կույսեր՝ բարենպաստ օրը նոր բացահայտումների ու հետազոտությունների համար։ Աշխատանքային գործընթացում նորարարությունների հետ կապված ձեր ծրագրերն ու գաղափարները կընդունվեն ղեկավարության կողմից։ Փորձեք առավելագույն ջանքեր գործադրել, ցույց տալ այն ամենը, ինչի ëntunaget։ Համեստ մի եղեք դրամարկած համար օրը նվիրեք արդյունքների վերաիմաստավորմանն ու պլաններ կազմելուն գալիս է բարենպաստ շրջան ձեզ համար եւ դուք կկարողանաք իրականացնել այն բոլոր գաղափարները որոնք երկա ժամանակ ունեիք նման նախագծերը շատ հաջող կլինեն գործերի համար եւ ձեր հաջողության գրավականն այն մարտիգեն ովքեր շփոթում են ձեզ կանանց համար դուք հոգնած եք ձեզ անզոր եք զգում ձեր էներգիան ասես զրոյական է Հրատապ հանգստի կարիք ունեք էներգիայի պաշարները համալրելու եւ տոնուսը բարելավելու համար։ Ինչպես դա անել, դա արդեն ձեր ընտրությունն է։ Անձնական կանք Այսօր դու կգրավեք հակառակ սեռի ուշադրությունը։ Պետք է օգտվեք դրանից։ Կարող եք գտնել անհաճույք կոնտակտները օգտագործելով ինտերնետը։ Դուք կարող եք հեգնանքով վերաբերվել ձեր նոր հարաբերություններին, բայց վստահ եղեք, որ այն շատ լավ կստացվի։ Անկախ նրանից, թե դա ամոր ընկերություն է, թե սիրավեp, դա արդեն միայն ձեր որոշումն է, բայց սկզնական փուլում մի մերժեք տվյալ անձնավորությունը։ Ֆինանսներ։ Պորտեկ այսօր առավելագույն ժամանակ դրամատրալ ձեր առօրյա խնդիների լուսմանը բարենպաստ կլինի պետական կառուցներ այցելելը։ Կույսը հիանալի հնարավորություն կունենաoverline լավելու իր ֆինանսական վիճակը, կատարել ձեր առաջադրանքները եւ ստացեք դրամական ապարկ։ Կեսորից հետո ստիպված կլինիակ փոխել ձեր պլանները։ Ձեր կարևոր ժամերն են 16-ից 15-ից ոչ թե 17-ից 15 ժոպեն, իսկ գույնը մանուշակագույնն է։ Կշορկներ, սովորական օրը որը ոչ մի հետաքրքիր կամ կարևոր իրադարձություններ չի բերին։ Գշերտների համար ավելի լավ է հետաձգել այսօրվա բոլոր ծրագրերը, քանի որ խոչընդոտներ կառաջանան։ Աراق որոշումներ մի կայացրեք, մտածեք ամեն ինչի մասին, ոչ միայն ամենափոքր մանրամասնությունները։ Այսօր փորձեք ավելի շատ ժամանակ տրամադրել ձեր սիրելին։ Տեղամարտք կանց համար, այսօր բարինա պաստոր է ծրագրեր կազմելու համար։ Հանդիպումները հաջող կանցնեն եւ նոր զգացողություններ կառաջանան։ Ձեր աշխատանքին ավելի պատասխանատու եւ մտածված վերաբերվեք։ Նոր ցանոթությունները հավանաբար կնպաստեն ձեր կարիերայի աճին։ Կանանց համար հավատարի մնացեք ձեր սննդակարգին, բայց աշխատեք չդիմել ավելորդ կիլոգրամներից ազատվելու արագ միջոցներին։ Դա կարող է հանգեցնել առողջության կտրուկ վատթարացման՝ տհաճ հետևանքներով։ Անձնական կյանք Ձեր կյանքում տեղի կունենա իրադարձություն, որից հետո կսկսեք վերաիմաստավորել ձեր անձնական կյանքը, հնարավոր են նոր ճանոթություններ, որոնք հետագայում կազդեն ձեր կյանքի վրա։ Ֆինանսներ, ընտանիքի եւ ընկերների աջակցությունը անգնահատելի օգնություն կլինի։ Դա մեծ ձեր քաղաձեր առաջադրանքներում եւ կոգնի լուծել ձգձգվող ֆինանսական խնդիրները։ Աշխատեք հուսափել նոր ճանոթություններից, դրանք կարող են հիասթափություն ու անսպասելի ցաղսեր բերել։ Ձերց մնացեք բտահական ժամադրություններից։ Դրանք կարող են հանգեցնել անկանխատեսելի հետևանքների։ Ձեր կարևոր ժամերն են 13-ից մինչև 15:00-ն, իսկ գույնը վարդագույնն է։ Գարիշներ, այսօր ձեզ համար ամենասովորական օրն է։ Ամեն ինչ կանցնի հարթ, ճիշտ այնպես, ինչպես պետք է լինի։ Օրն անակնկալներ չի բերի։ Համարությունը կօգնի ձեզ հասնել ցանկալի արդյունքների, բայց ավելորդ համառությունը նրացուցի ճանախորշությունների կհանգեցնի։ Թղթամարկանց համար։ Վերջին շրջանում քարիչները բազմաթիվ դժգոհություններ ու հիասթափություններ են կուտակել։ Հետևաբար դուք շատ անկայուն եք եւ ուրիշների հետ շփվելիս անզուսպ եք։ Փորձեք չստանձնել լրացուցիչ պարտականություններ եւ մի անտեսեք ձեր սիրելիների աջակցությունը։ Կանանց համար։ Այսօր ղարիշներն իրենց շատ vat են զգում ֆիզիկապես եւ հոգեպես։ Ձեր վիճակը նյարդային խանգարման եզրին է։ Ձեզ կարող են տանջել մշտական վախերը, ձեր ապագայի ու ձեր սիրելիների համար։ Փորձեք այսօրն անցկասել միայնակ, հանգստացեք եւ վայելեք ներությունը։ Քայլեք հանգստանալու համար։ Երեկոյան դες շատ ավելի լավ կզգաք։ Անձնական կյանքը սանկալի նպատակին հասնելու համար կարիչներին անհրաժեշտ է վճռականություն եւ ձեռնարկատիրություն ցուցաբերել այսօր բախտը ձեր կողքին է նույնիսկ ամենառիսկային գործը կարող է բարինը պաշտავard ունենալ ձեզ համար մեծ է նո ռոմանտիկ արկածի հավանականությունը աշխատեք բաց չթողնել այս հնարավորությունը ամեն ինչ կարող է վերածվել լուրջ սիրավեպի ֆինանսներ այսօր աշխատեք ավելի համես նինել եւ չառանձնանալ Մի փորձեք ապարտադրել ձեր կարծիքը։ Այդ դեպքում կկողանակ հասնել ցանկալի արդյունքների։ Հակառակ դեպքում ձեր ծրագրերը չեն իրականանա։ Ֆինանսական առումով այնքան էլ լավը չէ։ Եվ ձեզ համար կարևոր ժամ գույություն ունի, իսկ գույնը գինու կարմիրն է։ Աղեղնավորներ, դուք անդիմադրելի ցանկության կզգում աշխարի մասին ձեր տեսլականը կիսելու ուրիշների հետ։ Եվ աճակցություն փնտրելու ընտանիքից եւ ընկերներից։ Փորձեք մի փոքր ավելի զուսպ լինել։ Կարող եք փոխել ձեր կարծիքը։ Օրն անց գասրեք դրսում ձեր ընտանիքի եւ յերախաների հետ։ Տղամարդկանց համար փորձեք թույլ չտալ ձեր կյանքում բացասական էմոցիաներ, ազատվել հին ու ավելորդ բաներից, ինչպես նաեւ այն մարդկանցից, ովքեր ձեր կյանքին ոչ մի իմաստ իմ չեն {})։ Դուք Ձes թեթև գզգակ եւ էներգիային նոր լիցք կստանաք ձեր ցանկություններն իրականացնելու համար։ Կանանց համար աղերնավորներին շատ ծանրնապաստ օր է սպասվում։ Ինչ որ նոր բանի գուցե սեփական գործի մերկնարկի համար։ Կողակ ռիսկի դիմել այսօր ձեր գործողությունները արդարացված կլինեն եւ արդյունքների կհասնեք։ Միանգամայն հնարավոր է որ նոր հոբի գտնեք, որը ժամանակի ընթացքում կվերածվի մասնագիտության։ Աշխատեք խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից, որպեսի չփչացնեք ձեր դրամատրությունը։ Անձնական կյանք Դուք կարող եք հաջողության հասնել ձեր բոլոր գործերում, այնպես որ ազատ սկսեք իրականացնել ձեր ծրագրերը։ Միան տեսեք ուրիշների օգնությունը, միասին կարող եք ավելիին հասնել։ Աղեղնավորի օրը հիանալի է նաև սիրո եւ ռոմանտիկ հարաբերությունների համար։ Օգտվեք դրանից։ Ֆինանսներ։ Այսօր ձեր մասնագիտական գործունեությունը կօգնի զգալիորեն բարելավել ձեր ֆինանսական վիճակը։ Հնարավոր է մեծ շահույթ ունենաք այն ամենայնիվ աննշան խնդիրները դարը կմնան չնայած ձեր անկախությանը աշխատեք ավելի հաջող լսել ձեր սիրելիներին եւ ճանտեսել նրանց աջակցությունը մի հերացեք ձեր ընտանիքից մի փչասրեք ձեր հարաբերությունները նրանց հետ Բյն ձեր կարևոր ժամերն են 15-ից ոչ ավելի 18:00 իսկ գույնակապույտն Այդ ճյուներ, այդ ճյուների համար ça այն օրն է, երբ կյանքն ավել ինչ իր տեղը կդնի։ Եթե դուք մարդկանց գլխով եք անցել, սեփական նպատակներին հասնելու եւ ձեր ambition-ները բավարարելու համար, ապա բումերանգը շուտով կվերադառնա ձեզ մոտ։ Մի փողոք եք ճոկատագրից։ Այսօր այն օրն է, երբ յուրաքանչյուրը ստանում է այն, ինչին արժանի է։ Կյանքում նման սխալներ մի արեք եւ ճակատագիրը բարենպաստ կլինի ձեզ համար։ Ձեր մարդկանց համար։ Հարգանքը, որ դուք կարող եք ձեր գերբերել ուրիշներից, կարող է ձեզ տանել դեպի իշխանություն, սակայն մի մոռացեք, որ իշխանությունն առաջին հերթին պատասխանատվությունն է։ Մի մոռացեք այս մասին ձեր քաղաքական եւ հասարակական կարիերան կառուցելիս։ Դուք նահավորություն ունեք մարդկանց ցուստալու ձեր օրինակով, թե ինչպես վարվել եւ նրանք կհետևեն ձեզ։ Կանանց համար այսօր այցող յուները պետք է խուսափեն նոր ճանոթություններից ու կասկածելի մարդկանց այդ հանդիպումներից։ Մեմորացեք ձեր բժշկի խորհորդների մասին։ Նրա դեղատոմսերի անտեսումը կարող է վնասակար ազդեցություն ունենալ ձեր առողջության վրա։ Փորձեք չհայտնվել ստրեսային իրավիճակներում, դա կարող է հանգեցնել նյարդային ապոռտկման։ Այսօր դուք կարող եք տեսնել շատ հետաքրքիր երազներ, բայց ուշադրություն մի դարձեք դրանց, դրանք չեն իրականանա։ Անձնական կյանք։ Այսօր այցի ճյուները համախոողների խիստ ցարիք ունեն։ Նրանց ընկերակցությամբ դուք կարող եք հանգստանալ, զվորցանալ, հանգստացնել ձեր հոգին եւ մարմինը։ Միևնույն ժամանակ աշխատավարյում դուք ընկերության հոգին եք, մարդ, ով միշտ աջակցի եւ լավ խորհուրդներ կտա եւ ձեր թիմը, խումբը իսկապես գնահատում է դա։ Հավանաբար կհանդիպեք մի մարդու, ով ջերմ զգացմունքներ կպարքեվի ձեզ, բայց դժվար թե դա փոքա դաս լինի եւ լուրջ հարաբերությունների հանգեցնի։ Ֆինանսներ։ Այսօր աներևակայելի ակտիվ է եւ էներգիայով լի։ Զգույշ եղեք ֆինանսական հարցերում ակտիվ մի եղեք։ Դրապաճարով կարող եք վնասներ գրել։ Երուսեռի մեջ փոստաթղթերում սխալվելու հնարավորություն կա, եւ դա կբերի խնդիրներ, որոնք կհանգեսն չնախատեսված ծախսերի։ Սահատկապես անбаյնապաշ շրջանը սпасարքման Ձեր հոսներ։ Օրը նվիրեք ինքնազարգացմանը։ Բայ լավ եք ձեր հոգևոր եւ բարոյական վիճակը։ Փորձեք խուսափել ավելորտ ակտիվությունից, դա օգուտ չի բերի։ Մտածեք ձեր կյանքի եւ ծragրերի մասին։ Շատ լավ օր է, որբիսի փորձեք մորանալ հին դժգոհությունները եւ օգնել ուրիշներին։ Տղամարդկանց համար այսօր ձեր մասնագիտական գործունեության մեջ առաջխաղացման առաջարկ կստանաք։ Միշտ ապեք ուրախանալ՝ իրավիճակը کاغذերով դին չընթանալ։ Հնարավոր է որ ավելի լավ լինի հրաժարվել նոր աշխտոնից ապա կարող եք պահպանել ձեր հեղինակությունն ու պրոֆեսիոնալի համբավը դուք հաջողության կհասնեք ձեր երազանքները կիրականանան ընդամենը մի փոքր ուշ համբերեք կանանց համար խնդիրներից մեկը դեզ թույլ չի տալիս հանդես գստանալ եւ վայելել կյանքը պետք է փախչել հանգստյան օրերին գնալ քաղաքից դուրս մենակ ժամանակ անցկացրեք ինքներդ ձեզ հետ կարգի բերեք ձեր մտքերը անձնական կյանք Ձեր դե հոգնալի համար ամբարենպաստ օր է ռոմանտիկ եւ ընտանեկան հարաբերությունների համար։ Ձեր զույգընկերոջ նկատմամբ մեծ բարգուctuն ու ծժողությունը կուտակվել։ Բայց ձեզնից մեկը պետք է ավելի խելացի լինի։ Ինքը սկսի խոսակցությունը եւ քննարկի ձեր բոլոր տարբերությունները։ Դուք պետք է փողի չմանկ գա ձեր հարաբերություններում։ Երեկոյան բոլոր ծժողությունները կվերանան եւ դուք կարող եք հանգիստ անցկասնել երեկոն։ Ֆինանսթեր Mi khoshek dzer planneri yev finansakan viçaki masin. Da qarogh e arachasnel naxants yev batsasakan verabermunq. Arevtri volortum ore barenapast klinin. Dzr hosnere mets hanavorutyun unen an spaselui shahut stanalu hamar. Dzr qaravor zhamq 11:45-its minchev 14:25 gropene, isk guyna kremaguyna. Zgner. Amenayin havanakanutyam ore zgnerin dzghvarutsyner u hiastaputyun ko beri. Դուք չեք կարողանա ապաճուցել, որ ճիշտ եք եւ հեշտությամբ կարող եք շփոթվել։ Հաջողության ճանապարին խոչընդոտներ կլինեն, բայց դու կարող ես հաղթահարել դրանք, եթե ամեն ինչ վերցնեք ձեր зерքը։ Երեկան դու կարող ես հոգնած գալ եւ որեւե բան անելու ցանկություն չեք ունենա։ Տղամարդկանց համար, բավականին բարդ օր է սպասվում։ Ձեր կայունությունը այսօր կախված է ձեր աշխատանքային հոսքից, գործարքներից եւ շփումներից։ Փորձեք չսկսել նոր բաներ, նախա որտեք դրանք որոնք արդեն ըntածքի մեջ են։ Ես մի փորձեք մի անգամից մի քանի գործ տանձել։ Դուք արագ ու շտապարկը լինե եւ պարզապես ուշ չի մնա հետագա աշխատանքի համար։ Կանանց համար փորձեք չկորցնել վստահությունն ու հավատը ձեր ուժերի նկատմամբ։ Նույնիսկ եթե իրավիճակը անհույս է թվում, մի՛ վատնակ ձեր ուժը մարդուքների եւ նրանց վրա, ովքեր ձեր կյանքում կարեւոր դեր չեն խաղում։ Ավելի լավ է ուշադրություն դարձնենք նրան, ով իսկապես սիրում եւ գնահատում է ձեզ։ Ձեր մտերիմներն այ ժիմիսկոպես ձեր խնամքի եւ աճակցության կարիք ունեն։ Անձնական կյանք։ Օրնիդիալական է ձկների համար անձնական հարաբերություններին ուշադրություն դարձնելու համար։ Կնկշություն եւ հոգատարություն ցուցաբերեք ձեր զուգընկերոջ նկատմամբ եւ դուք կարող եք հaléցնել ձեր միջև եղած սառույցը։ Ավելի շատ ժամանակ անցկացրեք միասին, շփվեք, փորձեք լսել, լսել միմյանց։ Այժմանակ դուք ձեր սեփական աչքերով կտեսնեք ձեր հարաբերությունների բարելավումը։ Ֆինանսներ։ Ֆինանսական ոլորտում ձկներին բարենպաստ շրջան է սպասվում։ Մոտ ապագայում կայացած բոլոր գործարքները, պայմանագրերը, բանկացությունները կամ գործնական հանդիպումները շատ հաջող կապարտվեն։ Դրա շնորհիվ դուք կկարողանաք բարելավել ձեր ֆինանսական դրությունը, այն աստիճանի, որ այլևս ոչ մի բանի կարիք չեք ունենա։ Ուստիպված չեք լինի անհանգստանալ գումարի համար։ Կතරեք ձեր կարևոր աշխատանքները մինչև ժամը 15:00։ Իսկ ձեր գույնը դեղինն է։ Այսքան է սիրելիներս։ Ձեզ հաջողಲಿ օր։